Արի աղքատս։ Այս գնա քո տեղը, հիմա քեզ կեր տամ, նոր գնա։ Կեր։ Եկեք, սիրուններս։ Եկեք ձեզ կերակրեմ, վազեմ։ Կերեք։ Անձրևը քիչ առաջ ա դադարել, դեռ միայն այսպես գցում ա կատ-կատ։ Գիշերով այս քարքարոտ հատվածում անգամ վնասվելով, Զաբելին տեղափոխել եմ կլինիկա։ Չումայի թեստը, շանտախտի թեստը բացասական է եղել, կասկածվում է դեղնախտ, այսօր կպարզվեն մանրամասները։ Շտապում եմ ворցուկին ու Ավրորային կերակրելու։ Դուք պետք է տեսնեիք գիշերով ворցուկը ոնց էր անձայն ուղեկցում այդ քարքարոտ վայրերով, երբ գրկած տեղափոխում էինք Զաբելին։ Ես եմ, ես եմ։ Մի վայրկյան։ Ավրորա, ես եմ, մի նվա։ Հանգիստ, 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 ворցուկ։ Եկեք, եկեք, ձեզ կերակրեմ, եկեք։ Ավրորա, բայց դու շատ ես չաղացել, գիտես։ Կերար վերջացրեցիր, Ավրորա։ Դու լավ ես։ Դու լավ ես, սիրուն ջան։ Տեսնենք այսօր աղջիկդ Զաբելը ինչպես կլինի։ Լավ մնա։ Ворցուկ, իրիկունը մեզ ուղեկցում էիր, հա, չէր թողնում։ Ու առանց ձայն, առանց հաչոց ապրես դու։ Իսկական ընկեր ես։ Կեր։ Լավ պահեք իրար, կողու, խելոք մնացեք։ Ворցուկ, մնա Ավրորայի մոտ, ինձ ուղեկցելու կարիք չկա։ Սիրուն ջան, չես լսում ինձ։ Լավ, էլի։ Լավ, էլի ворցուկ, լավ։ Հաճո։ Չէ, մեկա դու անող, էլի ես։ Սա էլի անձրևից կուչ ես եկել, սիրունս։ Հիմա։ Տաքացի։ Արջո, բարև, ո՞նց ես։ Սոված ես, եթե սոված ես, արի էն կողմ, ես կեր տամ, լավ։ Հաստատ այս ամենը շները չեն արել։ Կեր, սիրուն ջան, կեր։ Մի մլավի փիս օղան փերի չունեցի։ Մլավումից էսեղ շունոներ եկան էն կողմից։ Հեռի է, հախիկ է։ Հանգիստ, ոչ մեկը չեք վնասում փիսոյին։ Խելոք։ Խելոք հլը, մի շորերս ցեխ։ Մի հատ անցեք ձեր տեղը, բոլորով։ Բոլորով անցեք ձեր տեղը։ Խելոք, ասում եմ, գնում եմ իմ ոնց կերակրեմ գամ։ Եղա։ Ինչ մի կախ ոտքով ընկել ես, առաջ գնում ես։ Եկա, եկեք, եկեք։ Եկել է այս կաղացողը, որ իմ ոնց հետ ընկերություն անի։ Էս ի՞նչ ա վիճակդ։ Էս ի՞նչ սևանալ ես սևացել դու։ Արջո՞։ Ինչ կա։ Արի, արի, սպիտակ։ Մի հատ կլինի ձեզ խելոք ու հանգիստ պահեք։ Էս ի՞նչ ա վիճակներդ։ Եկեք։ Արի, արի։ Հանգիստ։ Էս ի՞նչ ա վիճակդ, վախկոտ, էս ոտներդ, էս ի՞նչ մրոտվել ա, մրոտվել։ Հա, ինչ։ Եկեք, եկեք։ Արի, առաջացի կեր, հեսա, այստեղ, այնտեղ, լցրել եմ։ Եկեք կերեք։ Հա։ Արջուկ, վերջացրեցիր, հիմա քոնը ավելացնեմ։ Իրենք թող ուտեն, իսկ մենք գնանք։ Առանց իրար նեղացնելու խելոք ուտում եք։ Եղավ։ Իհարկե նվնվիկով ինձ սպասող տերով Ռեքսը։ Հիմա։ Դե գնացի, հաճեցրեց։ Երբեմն դնում է ոտքը, երբեմն է այդպես բարձր պահելու։ Գժանոցս վազեց ընդառաջ։ Խելոք, հանգիստ պահեք ձեզ, չի կարելի։ Գնացեք, գնացեք այնտեղ։ Եկեք, արի, արի։ Ճիշտն էլ դու ես անում, այդտեղ կեր։ Դուք եկեք, ինձնից առաջ են վազում։ Հանգիստ թողեք իրեն, ինքը գալիս է մեկ ա ուտում ա։ Ձեն չեմ լսում կռվի։ Հելոք։ Հիմա էլ կերս։ Ահա, Սիրունիկը ջղայնացավ այս կաղացի ոտքին, որովհետև սա էր ալիքները խառնել հաչալով շների վրա, գոնե կերը ուտի։ Սուս կեր էլի։ Սիրունիկը, երկու որսերը մնացա։ Դուք երկուսով ձեզ շատ վատ եք պահում։ Հələ դրանք տես ոնց է հաչում։ Ստիպում է Սիրունիկը։ Կերը թողնի հաչի։ Էй։ Բաց հանգիստ։ Ինքը մեկ ա ուտելու, արի էս կողմ, հանգիստ թող իրար։ Դու գնա քոնը։ Էն մյուսն էլ այնտեղ ա նվում։ Սի դու կոնկրետ այստեղ աղմուկ բարձրացնելու համար ես։ Հա, Հասկի ջան, նվացողները քիչ էին, դու էլ եկար։ Ասում այն կողմ ես սոված եմ։ Արի, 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 արի։ Տեղ տվեք, թող ինքն էլ ուտի։ Եկեք։ Վերջ։ Մի խոսքով կբավականացնի, դուք կերեք։ Ես գնամ։